Barev dzesz bare kamner. Noris vedik showna. Mihoskov, kenatsin karach. Ora denu chogumes, ora netsem nervainanum vor asenk tsxog marte khorta talis chtsxes axper. Asenk khmog marte khorta talis chkhnes. Asenk dmrotsum chsovorats marte khorta tali erekhun vor ides inch ka lav sovori. Ora bats ele tsx hech axper, ora ides inch ugeges mes chi tpavorgo. Inch e Thomasik. Ora axper vons kara amusnatsas marte khorta vor etas amusnanas. Ara մեկ անգերոջ ասմարը ջոգում ես, երեք հարևանիս համարով զանգեցի կնգաս, արա հելը մի բար չէի ասե, հեռախոսը վերցես մի անգամ ինձ ասեց ասա կյանքս, արա շուրտին ոնց է ջոգել էր, որ ես էի։ Տատին թորն ուհուն ասմա, աղջիկ ճան, ինչի չես ամուսնանում։ Թորը ասմա, այ տատ ճան, պտի ախեր ուզով էլնի, որ ամուսնանամ։ Ասմա, այ բալա դու ամուսնացի, իհել ուզով այնքան կլնի։ Ես մահը գալիսա ոբշմ տղամարդու հետևից, ասումա, գիտես, եկել եմ հոգիտ տանեմ, ես մարդը կնգանքնից անում, ասումա, կյանքս, հելի, հետևից ըտ մարդը եկել։ Ասումա, եթե աղջիկը կեզ գրումա դեբիլ, մի նեղացի աղպրես, կարող պալի տեսել է իրոք։ Այն պահը, երբ տղամարդը ուշ գիշերով ուզում է մտնի տուն, բայց շատ թաքուն, որ ձեն չգա, բայց չգիտի, որ կնիկը այս սենց թակարդա պատրաստել։ Հնասում այս ինչ անարդար աշխար, ասում է, բաժանվեցի մարդուցես, դատարանի վճռով իրեք երեխեքսը մնացին իրա մոտ, հրսում է, բայց ոչ մեկի իրանը չեր ախեր։ Տվեն աղջկան գրում է, բարև ես աղջիկը, բարև, ընկեր ունեմ։ Ստվեն գրում է, ուզում էի ասեի ավտոբուսի մեջ քո բումաժնիկն եմ գտել, մեջը բանկային քարտեր, 76,000 դրամ, անձնագիր, ոչ լավ, մերսի, երբ կարանք հանդիպենք, կներես, ես ընկերուհի ունեմ հաջող։ Ես մեկը կամանջիրով իսկ գալիս է տուն, երեխեն վազում է դեմ, ասում է, «Պապ, գիտես մաման ինչ վախ կոտա»։ Ասում է, «Ինչ այլ է բալես»։ Ասում է, «Քանի օրա որ դու տուն ես չես, չէ»։ Հենց մութը ընկնում էր, բապկեն ձաձեն կանչում էր, որ հետը քներ չվախենար։ Մեկ ասում է, «Լսեք, ինչ եք անընդհատ ինձ աչքով տալիս»։ Ասում է, «Կներեք, ներվերիս հետ կապված խնդիր է էլի, ուրիշ բան մի մտածեք»։ Մույ տակ կանք, ես էլ արդեն ինձ տրամադրում էի։ Կնիկը զանգում է, մարդուն փող է ուզում, ես մարդը գժված ասում է, «Կնիկ ջան, աստից հարմար չէ էլի քեզի նորմալ քֆրտեմ, սպաս, ես ատեղս կփոխեմ, կզանգեմ»։ «Մարը, էդ ինչ ես նկարում»։ Ասում է, «Կատարյալ կին»։ Ասում է, «Հա, բայց որ կատարյալ անչի, բերան չունի»։ Ասում եմ, «Կատարյալ կին»։ Ուրա մեկը ճարդու խորդելած փողոցը կայնը ծալնում, ես մեկը գալի ասում է, «Ցավը տանեմ, արի բանանեմ, օգնեմ, ուղեկցեմ քեզ դեպի ձեր տուն էլի»։ Ուրա ասում է, «Լավ չես, այն դեկտանից եմ գալի»։ Այն որ խանութի վրա գրած կպցրածը պահանջվում է վաճառողի, ես էլ անջատված ես ինչ եմ կարդում։ Ինչ, արա կարդում եմ, վաճառվում եմ մատուցողուհի։ Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն։